Բարև հեռուստադիտող բարեկամ, այսօր կներկայացնենք մի երգի պատմություն։ Վերջերս համացանցում հայտնվեց հայրենասիրական մի երգ, որը կարճ ժամանակահատվածում սիրվեց ու ճանաչում գտավ։ Երկը գրել է հայրս Վարան Գևորգյանը, ես մեծ հպարտությամբ եմ այդ երկը երգել, ծնվել, մեծացել ու դաստիարակվել եմ մարդկանց շրջապատում իմ ընտանիքի, որոնք հայրենիքը շատ վեր են դասում։ Հայրենասիրական թեման միշտ էլ իմ երգերի մեջ պիտի լինեն։ Դեռ մանկուց երաժշտության նկատմամբ հակումներ եմ ունեցել, և երաժշտական կրթություն չեմ ստացել, բայց գրեթե ամեն ոճում ստեղծագործում եմ, բայց ավելի շատ հոգեհարազատ է հայրենասիրական ազգադրական երգերը։ Հայոց արծիվները դեռ 90-ական թվականներից այդ հոգեվիճակը կար ու բազում հայրենասիրական երգեր ունեմ գրած, բայց կարծես թե ամեն մեկի մեջ ինչ-որ բան պակասում էր։ Հայոց արծիվները ինձ թվում է իմ հայրենասիրական երգերի մեջ լավագույնն է, որովհետև այն խորհուրդը, որ ես դրել եմ այդ երգի մեջ, ոչ մեկը չունի։ Սա հայոց ազատատենչ ոգու արծվի մենամարտն է գորշ գայլերի, այսինքն թուրքական լավագույն գաղափարախոսության լավագույն մարտիկների դեմ։ Ես այստեղ մի քանի լուրջ գաղափարներ եմ դրել, նախ այն, որ նահատակվելով մեր հերոս տղաները, մեր արծիվները անմահության երկնակամարում մշտապես ճախրում են և հսկում են մեզ, հաջորդ գաղափարն այն է, որ վրեժխնդրության զգացողություն ունենք մենք, եթե տեսահոլովակը ուշադիր դիտել եք, կտեսնեք, որ 90-ականների, այսինքն արցախյան գոյապայքարի առաջին պատերազմում հրամանատարին սպանում են գորշ գայլը, զուտ այն պատճառով, որ ինքը իր վրա կրում է արծվի դաջվածքը։
այն ժամանակվա զինվորը, որ արդեն ապրիլյան պատերազմի ժամանակ հրամանատար էր, արդեն ինքը իր վրա կրում է այդ արծիվը։ Այսինքն ինչքան մեր արծիվներին սպանում են, մենք մեկա, բոլորս ենք արծիվ։ Այսինքն սպանելով մեկ արծիվի խնդիրը չի լուծվում։ Ու ապրիլյան դեպքերի ժամանակ հանդիպում են 92-ի հայ զինվորը և Գորշ Գայելը։ Մոտավորտվել են 2-ից 3 օր, իրոք նկարահանումներից հաճույք էի ստանում, ճիշտ առավոտից մինչև իրիկուն աշխատանք էր տարվում, բայց շատ հետաքրքիր ու աշխատում էինք պրոֆեսիոնալ մարդկանց հետ, երևի դրանից էլ էր, որ շատ հետաքրքիր էր, մինչև այս երգը ունեի մի հատ տեսահոլովակ, որը ինձ թվում է ինչ-որ չափով սիրողական ստացվեց։ Կուզենայի իմ երախտագիտությունը հայտնել Արցախի պաշտպանության նախարարությանը, որ ձեռք մեկնեց, արեց ամեն հնարավորը, որպեսզի ունենանք այնպիսի տեսահոլովակ, ինչը կարտացոլ էր մեր հերոս տղաների կերպարը, երկին կտար ավելի կարևոր երանգ, և ինձ թվում է այս երգի երգի հաջողությունը մեծապես պայմանավորված է տեսահոլովակով։ Մենք գիտակցաբար ընտրել ենք այնպիսի վայր, որտեղ թեժ կատաղի մարտեր են ընթացել։ Այսինքն նաև դրանով փորձել ենք ճիշտ աշխատանք կատարել, այսինքն վերացական որևէ տարածք չէ։ Ռեժիսոր չենք ունեցել, սցենարի հեղինակը ես եմ, այս մտահղացումը իմ մեջ է ծնվել, աշխատել ենք Focus Studio-ի հետ, նաև հրավիրվել են Հայաստանից օպերատորներ, երգը գործիքավորվել է Հայաստանում։ Ճիշտն ասած շատ քիչ էին արձագանքները վատ տեսանկյունից, մի քիչ զարմացա, բայց շատ հաճելի էր այն հանգամանքը, որ տարբեր մարդկանց, ովքեր այդ բնագավառում են աշխատում, արձագանքեր եղան։ Արձագանքները վատ չեն, բայց ես չեմ ուզում միայն ոգևորություն զգալ այս ամենից, հասկանալի է, որ արձագանքում են հիմնականում նրանք, որոնց մոտ դրական էմոցիաներ կա, այսինքն բացականները սովորաբար չեն արձագանքում։ Մեր խնդիրը դա չէր սկզբանե, որ ինչ արձագանքներ կունենա։ Մեր խնդիրը անել մի բան, ինչը գտնում ենք, որ այսօր պահանջված է։ Բնականաբար ես շատ բարձր եմ գնահատում նման երգերի ծնունդը, ուշեշտ եմ նաև տեղին ծնունդը, քանի որ բնականաբար այն ինչ որտեղ նաև իր մեջ ամփոփում է մեր ոչ հեռու անցյալը, ապրիլյան դեպքերը, լինելով երիտասարդական դաշտի պատասխանատուններից, նաև ինքնին ինչ որտեղ ներազդում եմ այդ երգի տարածմանը ու նման երգերի տարածմանը։ Հայնասիական երգերը շատ կարևոր են մեր համար, քանի որ դրանք բարձրացնում են մեր հայնասիական ոգին, մարտական ոգին։ Ցանկալի է հայրենասիրական երգերի մեջ հանվեր ողբը, լացը, և ավելի շատ մենք խոսեինք մեր հերոսների մասին, և ներկայացնեինք նրանց հերոսությունը, որպեսզի եկող սերնդի համար նրանց սխրանքը ինչ-որ ուսցանող ու պատգամող կոչ լիներ։ Ես լսել եմ Հայոց արծիվներ երգը, և ինձ շատ դուր է եկել, ինչպես նաև գիտեմ, որ կարճ ժամկետում հասցրել է սիրվել մեր ժողովրդի կողմից, բացի իմ դիտելուն, իմ լսելուն, ես նաև առաջարկում եմ իմ ընկերներին, իմ կոլեգիաներին, որպեսզի թե այդ երգը լսեն, թե նաև մնացած հայրենասիրական երգերը։ Երաժշտությունը նախ և առաջ պիտի դաստիարակի, ինչպես մշակույթի արվեստի ցանկացած ճյուղ։ Ինձ թվում է
այս երկը երախտագիտության խոնարհումի գնահատանքի արժեք ունենալով նաև ինչ որ չափով դաստիարակչական կարող է լինել։ Ես հավատում եմ, որ մեր պատանիների երիտասարդների մի քանի հոգի առնվազն դիտելով այս երկը, այս տեսահոլովակը իրենց մեջ հայրենասիրական ոգին մի քիչ զարթող կունենա։ Սա էր ամենակարևոր խնդիրը։